Այն ակնկալիքները, որ ունեի մինչև 10 ընթացները սկսել, նշում որ իսկապես արդարացում եմ, որովհետև նպատակը այն է, որ ես ձեռք բերեի որպես կազմակերպության նախագահ համապարփակ դեպքեր եւ ավելացնել, թարմացնել դեպքերը հանրապես հանրային քաղաքականության ոլորտում, ինչպես նաեւ ձեռք բերել գործընկերներ, նոր գործընկերներ, նոր հնարավորություններ տեսնել այդ ոլորտում աշխատելու եւ իսկապես որ շատ կարուցողական այսպես հանդիպումներ են եւ իսկապես միտված են այդ ծրագրային նպատակներին կարծում եմ։ Քանի որ հենց մեր ՀԿ-ն զբաղվում է թիմի հետ աշխատանքներով ու այս տրեյնինգների մեջ հենց կա թիմի հետ աշխատանքների վերաբերյալ դասընթաց ու ըստ իմամ օգտակարայինքը բացի այդ արդեն այս երեկոյան տասնում ինքը բանում սովորել, որը հստակ պետք է։ Կային մարդիկ, ում ես ճանաչում էի, բայց չգիտեի որ իրանք կարող են ու հիմա այդպես ավելի մտերմացավ հարցները ու հետաքրքիր բաներ հիմա նախնական արդեն մտածել եմ։